Բարի երեկո, սիրելի բարեկամներ։ Ես Մերի Ասատրյանն եմ եւ մենք այժմ գտնվում ենք Հոլիվուդի Եգիպտական թատրոնի դիմաց, ուր քիչ անց կմեկնարկի 15-րդ ԱՐՊԱ միջազգային կինոփառատոնը։ ԱՐՊԱ հիմնադրամի այս առաջին միջոցառումն այս տարի հոբելյանական է եւ տեղի ունենալու առանձնահատուկ շուկով։ Փառատոնի 4 օրերի ընթացքում ներկայացվելու են ամենատարբեր ժանրերի ֆիլմեր աշխարհի 17 երկրներից։ Փառատոնի հյուրերի թվում են ճանաչված դերասաններ, ռեժիսորներ, պրոդյուսերներ եւ այլ մասնագետներ։ Այսօր փառատոնի Բացման երեկոն կնշանավորվի Գոր Կիրակոսյանի Lost and Found in Armenia ֆիլմի պրեմիերայով։ Ահա այս, ինչպես նաև փառատոնի շրջանակներում ներկայացվող ուրիշ ֆիլմերի մասին կփորձենք զրուցել հենց մասնակիցների հետ Կարմիր Գորգի վրա։ Այնպես որ շարունակեք հետևել մեզ, իսկ մենք կհետևենք 15-րդ միջազգային ԱՐՊԱ կինոփառատոնի բացման Կարմիր Գորգի արարողությանը։ Գնացինք։ ԱՐՊԱ կինոփառատոնն իր գոյության 15 տարիների ընթացքում ոչ միայն զգալիորեն զարգացրել է հայ կինոմասնագետների գործունեությունն ու դրանց առաջ խաղացումը ամերիկյան եւ միջազգային կինոաշխարհում, այլև մշակութային փոխհասկացողություն եւ աշխույժ միջավայր է ստեղծել միջազգային կինոասպարեզում։ Փառատոնը ներկայացնում է տեղական եւ արտասահմանցի կինոգործիչների այն աշխատանքները, որոնք շոշափում են Սփյուռքի, պատերազմի, ցեղասպանության եւ այլ նման թեմաներ, որոնք ամիջականորեն հետաքրքրում են թե Լոս Անջելեսահայ համայնքին եւ թե առհասարակ հանրությանը։ Փառատոնն իր ինտերակտիվ ծրագրերի միջոցով ամեն տարի փոխմբռնման հարմարավետ նախադրյալներ է ստեղծում ամենատարբեր ազգությունների, ապրելակերպի եւ հետաքրքրությունների տեր մարդկանց համար, այդպիսով նոր գաղափարների եւ նոր նախագծերի ծնունդ խթանելով, ընձեռնելով աշխարհին հայիությունը, մշակույթն ու արվեստը ներկայացնելու հնարավորություն։ ԱՐՊԱ փառատոնը շարունակում է քաջալերել անկախ մտածելակերպի, մշակութային բազմազանության, սոցիալական փոխմբռման եւ ստեղծագործ երևակայության գաղափարները, տարեցտարի գայթակղելով ավելի մեծ լսարան ու հյուրընկալելով նշանավոր ու հանրաճանաչ հյուրերի եւ մասնակիցների։ 15-րդ հոբելյանական ԱՐՊԱ փառատոնի ընթացքում ներկայացվեցին ամենատարբեր ժանրերի ֆիլմեր ավելի քան 20 երկրներից։ Ժյուրիի անդամների աստղաբույլն ընդգրկում էր ամերիկյան կինոարվեստի հանրաճանաչ ներկայացուցիչների, ռեժիսորների, պրոդյուսերների, գործակալների եւ այլն։ I'm so happy to be here at the ARPA Film Festival. And it's a great opportunity for me to show my movie, which I've directed and produced. It's called Armenian Activists Now, and it takes place in Armenia, and it's a documentary. And it shows the activism that is a growing movement in all spheres that need change in Armenia. It's important for us, particularly the diversity of the festival. And it's very important for us to get the word out on all different cultures and ethnicities. And I think it's very educational. I'm very happy to be here. And the motion picture I wrote and produced, Haunted, which is coming out in 2013. It's directed by Victor Salva and starring Tobin Bell, who of course everybody knows from the Saw series. In 2005 we had a short film called Beyond Babylon, and we were very excited to have it screen at the ARPA Film Festival, and everyone was so supportive and encouraging and enjoyed the film. And this year when we have a feature film, Women at War, Forgotten Veterans of Desert Storm. Well, I think ARPA Film Festival is an amazing entity, and they provide a great venue for the films, and they're very supportive of the artists and giving exposure to a lot of important films. And we're really proud and happy to be here. And I want to thank the Film Festival for that opportunity. Exposure, I think it's fantastic. I think it's a cultural thing. And you guys, I think personally speaking, I think this festival really crosses the lines of cultures and it expands into that world, which is wonderful because it's what we want. We want to be able to be recognized to the community and around the world of the films we make and the quality of the films we make. So that's what I think this place can do for us. This year I have a film and I'm very happy that it's been selected. And it's a short film that I made that was in Cannes this year at the Cannes Film Festival official selection. And it's the story of two women who are moving. One is moving out and the other in of the same apartment. And it's their brief encounter. 4 Minutes is a short film. It's about a Middle Eastern doctor who gets abducted by terrorists in Afghanistan. And then there are four U.S. military contractors that are hired to go and capture him. I'm the doctor,
So I'm in a pretty stressful situation. Փառատոնի բացման երեկոն նշանավորվեց Գոր Կիրակոսյանի «Կորած մոլորվածը» Հայաստանում ֆիլմի հյուսիսամերիկյան պրեմիերայով։ Կարմիր Գորգի վրա հնարավորություն ունեցանք զրուցել թե ֆիլմի ստեղծագործական և թե դերասանական անձնակազմի ներկայացուցիչների հետ։ It's a film that speaks to all of us, where we all may have some sort of misunderstanding or not understanding each other, and how sometimes in life comedy arises from it. The script is hilarious. I mean, I remember when I first read it, it was just like the specific type of comedy that comes from the Armenians is just hilarious. Like it just, I don't know what it is, but it taps into a very specific type of humor that just sends you rolling with laughter. Գիտեք ինչ, ես շատ ուրախ եմ, որ աշխատեցի Գորի հետ, որովհետև ես կարծում եմ, որ այս տղան շատ լավ առաջընթաց է ունենալու։ Նա երիտասարդ է, բայց արդեն ունի այն հոտառությունը, կինոյի հոտառությունը, դա շատ ամենակարևոր բանն է։ Այլ ոնց որ դերասանը պետք է աստղ ունենա, հենց էլ այդ ռեժիսորը պետք է այդ հոտառությունը ունենա, որը հաստատ ունի մեր Գորը։ Հիանալի մթնոլորտ, հիանալի կազմակերպված ամեն ինչ, հիանալի դերասաններ, թե հայկական, թե այստեղից, հոլիվուդյան։ Մի խոսքով, ես բավական լավ ստեղծագործական լիցք ստացա այդ աշխատանքի։ Նախևերս ուզում եմ շնորհակալություն ասեմ Գոր Կիրակոսյանին, որ ինձ այդ հնարավորությունը տվեց մասնակցելու այդ ֆիլմում որպես զգեստների ձևավորող, եւ իհարկե Վալերի Մակյաֆրին եւ Մարալ Ջերեջյանին, որ այդ ֆիլմը առաջ տարան եւ Գորի այդ երազանքը կատարվեց։ Գիտեք, երբ ֆիլմը ինձ մոտեցան, ֆիլմի սցենարը ինձ ներկայացրին հայերենով, ես իրենց ասացի, ուզում էին հայերենով եւ վիդեոյի նման մի բան նկարեին, ասացի ափսոսա, հրաշալի սցենար է այս սցենարը, ես կարող եմ օգտակար լինեմ ձեզ ֆինանսական օգնություններով, եւ այդպես էլ եղավ, բոլոր Վալերին ներկայացրի իրենց, Հնդկաստանից ֆինանսավորում էր, կար որ իրենց աշխատանքի քաշեցի, եւ շնորհիվ դա կյանք, այսինքն այս ֆիլմը ոտքի կանգնեց, եւ այսօր շատ ուրախ եմ, որ հաջողություն ա ստացել Երևանում, որ ցուցադրել են, մեծ հաջողություն ա ունեցել, Մոսկվայում հաջողություն ա ունեցել, հուսանք Ամերիկայում էլ նույն հաջողությունը կունենա, եւ ես ինքս անձամբ մի փոքր դեր եմ խաղում, որտեւ ես ցույլ դերասան եմ, չեմ սիրում շատ ծանրաբեռնվեմ այդ աշխատանքով։ Ընդհանրապես հայկական ֆիլմերը շատ դխուր գլային, եւ որ բզդիկ էի գտիդեի, միշտ կուզեի օրմը կինոմը նկարել, որ ավելի ուրախ լան, որ եւ նույն մը կուզեի ընդրել, որ ամեն մարդ հասկնա եւ ամերիկացիներն ատիդեն, եւ որ Գորին ծանոթացա, ա սկրիպտը պերավ, շատ հավանեցի, որտեւ ինքը կոմեդի է, եւ այսինքն թեման ամբեսին է, որ ամեն մարդ կրնա հասկնալ եւ մուվին հետ կապ ունենալ, ծիդել եւ ուրախանալ։ So շատ ուրախ եմ, որ իմ փապակս կդարվեցա, որտեղ մենք մուվին արդեն distribution ունենք։ So ոչ թե միայն հայ ժողովուրդը պիտի դիտեն, այլ ամեն ամերիկացիները պիտի դիտեն, եւ ուրախությամբ պիտի ճանչնան ով են հայերը, ոչ թե ալ դխուր մեր միտերով։ Գլխավոր դերակատարներ Ջեմի Քենեդին եւ Անժելա Սարաֆյանը ֆիլմի նկարահանումներից պահպանել էին միայն ուրախ եւ դրական հիշողություններ։ Անժելան Հայաստանից Միացյալ Նահանգներ էր տեղափոխվել շատ վաղ հասակում, եւ այս ֆիլմի նկարահանումները նրան վերադարձրեցին հայրենիքը ճանաչելու քաղցրությունը։ Իսկ ամերիկացի դերասանի համար Հայաստանն իր գեղատեսիլ վայրերով, հյուրասեր ժողովրդով ու իհարկե համեղ կերակուրներով մշտապես բարի հուշ կմնա։ And I've heard you liked Armenian food as well. What was your favorite dish? I used to go and eat manti all the time. Really? Manti. It was just amazing. It was that and dolma, you know, a lot of that. I grape leaves, and it was great. I loved the food. Movie is about an American who's lost in Armenia, basically, and he's mistaken for a Turkish spy, and he's just an American tourist who's going to Turkey for a vacation, and he gets parachutes over from Armenia by parasailing, and gets lost, and everyone thinks he's a spy, and becomes a love story. It becomes a story about learning about another culture that you don't understand, but yet
you come together and realize that we all have more in common than we realize. Ընդհանուր կերպարները եւ հումորը եւ այդ ամբողջ աշխարհը իմ համար շատ մոտիկ էր եւ մինչեւ հիմա ոչ մի հայկական գործի մեջ ես չի եղել, ոչ մի ֆիլմի հայերի հետ կապված ոչ մի բանով։ Իսկ այս սցենարը կարդալով իմ շատ էր սրտիս մոտիկ ու դրա համար ես ուզում էի գալ այդ գործի մի մասը լինեի եւ դրա այդ էր պատճառը։ Lost and Found in Armenia ֆիլմի պրեմիերան անցավ երկու լեփլեցուն դահլիճներում։ Հանդիսատեսը շատ տպավորված էր հումորի եւ հուզիչ տեսարանների համադրությամբ, որոնց արդյունքում կայացել էր գերազանց ռոմանտիկ այս կատակերգությունը։ Այս ֆիլմը իմ համար շատ հարազատ է, ոնց որ իմ երեխաս լինի, շատ երկար մոտ 5 տարի տևել է, որ ես իրան իրականացնեմ, բայց վերջում հասել եմ իմ նպատակին։ Շատ հետաքրքիր ֆիլմ է ստացվել, լավ օրիգինալ գաղափարը, որ մենք մտածել ենք, կարողացանք էկրաններին դուրս անել եւ ինչքան հասկանում եմ, հանդիսատեսը գոհ է մեր ֆիլմից։ Սցենարը շատ միամից ստեղծվել է, գաղափարը եկել է իմ հայրիկից։ Մենք ճիշտ ասած, երբ որ ես մեծ պատմություն փոքր քաղաքում ֆիլմը նկարեցի, հնարավորություններ ունեի Հայաստանում ֆիլմ նկարելու, բայց ուզում էի անել մի պրոյեկտ, որտեղ կարողանայի նաեւ վաճառել ամերիկական դիստրիբյուցիայի եւ գաղափարը այնպես ծնվեց, որ ինչու չէ, որ գլխավոր հերոսը լինի ամերիկացի եւ ինքը գա ընկնի Հայաստան, որտեղ այդտեղից ծնվեց գաղափարը։ 15-րդ ԱՐՊԱ կինոփառատոնի երկրորդ եւ երրորդ օրերը հագեցած էին ամենատարբեր ֆիլմերի ցուցադրումներով։ Գեղարվեստական, կարճամետրաժ, փաստավավերագրական եւ այլ ֆիլմեր նաժանացան բացառիկ ընդունելության եւ ներկայացրեցին ուշադրության արժանի ամենատարբեր թեմաներ, ինչպես հասարակասոցիալական, այնպես էլ քաղաքական եւ անգամ առողջապահական բնույթի։ Փառատոնի ընթացքում հատկանշական էր նաև երրորդ օրվա երեկոն, որի ընթացքում մեր նկարանող խումբը կրկին հյուրերին դիմավորեց Կարմիր Գորգի վրա։ Այսօր ԱՐՊԱ կինոփառատոնի երրորդ օրն է, որի ընթացքում հանդիսատեսին կներկայացվի If Only Everyone գեղարվեստական կինոնկարը։ Լոս Անջելեսյան հանդիսատեսն արդեն երկար ամիսներ է սպասում է այս պրեմիերային։ Կարծում եմ շատերին է հայտնի, որ If Only Everyone կինոնկարը ներկայացվել է գալիք տարվա Օսկարի մրցանակավարժությանը օտարալեզու ֆիլմերի անվանակարգում։ Արդեն հունվար ամսվա ընթացքում պարզ կլինի, թե արդյոք այն կներգրավվի հիմնական 5 հավակնորդների թվում։ Մինչդեռ այն արդեն բարձր գնահատանքի է արժանացել հայաստանյան ոսկե ծիրան, ինչպես նաև այլ միջազգային մրցանակաբաշխությունների և փառատոնների ընթացքում։ Մինչ If Only Everyone-ի ԱՐՊԱ-ի շրջանակներում պրեմիերայի մեկնարկը, մենք շարունակում ենք զրուցել Կարմիր Գորգի վրա փառատոնի մասնակիցների և հյուրերի հետ։ Ֆիլմի նպատակը իրականությունը վերհանելն էր, այսինքն այսօրվա Թուրքիայում ապրող հայկական ցագում ունեցող 18-րդ դարում դերևս բռնի իսլամացված համշենահայության սերունդների ուրեմն առօրյա կյանքը ներկայացնելը, նրանց ինքնության մասին իրենց ընկալումները, ինչ են մտածում իրենք իրենց արմատների մասին, նրանց երկարվեստը, որոշ շրջանում, որոշ տեղերում նրանք պահել են իրենց մայրենի խոսվածքը, թեև համատարած թուրքացում է տեղի ունեցել, բայց Արդվինի շրջանի Խոպայե Բորջկա գավառներում նրանք այսօր խոսում են դեռևս իրենց տեղական խոսվածքով, նաև այդ խոսվածքի վիճակը ներկայացնելը եւ փաստորեն ես շատ երջանիկ եմ, որ իմ այս աշխատանքը, որը բացառապես նաև գիտական հենքով է, այսօր արժանացել է այս բարձր մրցանակին։ I've been able to work all over the world and I have yet to work in Armenia. And I would like to see more films, you know, from Armenia, shared with American production or not. Just I always admired people putting films into production that make it here, and we can even listen to the language from another part of the world and see, you know, a life there. For me, that's one of the greatest fantasies. Things I enjoy the most in storytelling is actually traveling the world. And seeing and kind of living in another part of it for a while. Երկու ֆիլմ եմ ներկայացրել, իբրև սկիզբ լիամետրաժ ֆիլմը եւ երեք գույներ սև սպիտակով կարճամետրաժ ֆիլմ։ Ֆիլմերը նկարահանվել են Հայաստանում, ոճը մի քիչ շատ սևադայական է, եթե դա կարելի է այդպես անվանել, այսինքն ոչ տրադիցիոնալ կինո է, եւ այդպես փորձում եմ ինչպես մտածում եմ ու տեսնում եմ աշխարհը, անկեղծ արտահայտեմ իմ ֆիլմերում։ I'm always interested in I'm a foreigner. I'm from Tokyo, so I'm always very much in support of foreign films. I think Hollywood's not global enough, you know. So we'll just have to bring the globe to Hollywood. And it just, you know, the difference between
rich cultures that absolutely are not recognized, and before they absolutely get lost in the mix, I'm always about bringing those cultures forward. We need to have a lot more understanding, obviously. Շատ տպավորի չէ ինձ համար ես ամենը ես ուզում եմ շնորհավորեմ կազմակերպիչներին որ նման հետաքրքիր միջոցառում են պատրաստել Հոլիվուդի սրտի մեջ դա հայերի պատիվը բարձրացնում է ամենը ես ինձ հետաքրքրվել եմ շատ ամերիկացիներ արդեն հետաքրքրվում են հայ արվեստով դա արդեն շատ կարևոր է Մինչ օրվա գլխավոր պրեմիերայի մեկնարկը հնարավորություն ունեցանք զրուցել ֆիլմի մասին Միքայել Պողոսյանի հետ Նյութը շատ կարևոր էր եւ եթե չլինեին այն մարդիկ որոնք նպաստեցին որ ֆիլմը նկարահանվի ուղղակի ոչինչ չէր ստացվի դա սկսած մշակույթի նախարարություն կինո ազգային կինոկենտրոն հետո պաշտպանության նախարարություն, հետո երկու նախագահները թիկունքին կանգնեցին ֆիլմի։ Մի խոսքով բոլոր այն մարդիկ, որոնց համար այս նյութը շատ էլի կարևոր էր, ասինքն վստահեցին։ Ֆիլմը անցել է արդեն երկար ճանապարհ, կարելի ասել, որ նա կայացած արդեն ֆիլմը եւ բազմաթիվ փառատոններ, մրցանակներ Եվ փաստորեն այսօր այս ֆիլմի, այսպես ասած, ճանապարհը եզրափակվում է Լոս Անջելեսում, էլի փառատոնով։ Շատ ուրախ եմ, որ ներկա եմ ԱՖՄԱ այս փառատոնի հոբելյանական այս ցուցադրումներին։ Մենք փորձել ենք հնարավորին չափ խոսել խաղաղության մասին, խոսել նրա մասին, որ մարդը անկախ նրանից, թե ինչ ազգության է, մնում է մարդ։ Հայ, ադրբեջանցի, թուրք, ընդհանրապես մարդ արարածը դեպի մեկ փորձել ենք մարդկանց հետ խոսել մարդավարի գիտեք ֆիլմը ինքը շատ բարի սյուժե ունի զուտ մարդկային եւ մարդասիրական անկախ ազգություններից անկախ պատերազմներից բոլորս էլ մարդիկ ենք աստծո արարած բոլորս էլ կորուստներ ենք ունենում եւ պատերազմները ուշ թե շուտ միևնույնն ավարտվում են եւ պետք է բնականորեն լավ դրացիություն անել ցանկացած դրացիի հետ։ Հենց ես կարծում եմ ֆիլմի պատգամը հենց դա է։ Խաղաղ ապրել, մեկս մյուսին հարգել, մարդկային արժեքները պահել ու պահպանել դա խիստ կարևոր է ցանկացած մարդու եւ ազգության համար։ Կարծում եմ ֆիլմը հաջողվել է այս բարի սյուժետով լուս աշխարհ գալու։ Եթե բոլորը գեղարվեստական կինոնկարի ցուցադրման ողջ ընթացքում դալիճում հույզերի եւ մտորումների տեղատարափ էր տիրում, բարի ու լուսավոր գաղափարով պատերազմի պատմությամբ խաղաղության կոչ անող այս ֆիլմի ավարտին արտասվում էր անգամ օտարազգի հանդիսատեսը։ Այնուհետև ավանդական հարց ու պատասխանին հաջորդեցին հանդիսատեսի հուզումնալից շնորհավորանքներն ու բարեմաղթանքները Միքայել Պողոսյանին։ Փառատոնի երրորդ օրն ավարտվեց բուռն տպավորություններով, որոնք իրենց գագաթնակետին հասան վերջին 4-րդ օրվա ցուցադրությունների ընթացքում։ Դեկտեմբերի 2-ի երեկոյան փառատոնի մասնակիցներին եւ հյուրերին Փակման Գալա մրցանակաբաշխության նախաշեմին կրկին դիմավորեցինք Կարմիր Գորգի վրա, այս անգամ Universal Sheraton հյուրանոցի շքամուտքին։ Ահա եւ ավարտին է մոտենում 15-րդ ԱՐՊԱ միջազգային կինոփառատոնը։ Փառատոնի փակման արարողությունն ու Գալա մրցանակաբաշխությունը այսօր կկայանա հենց այստեղ Universal Sheraton հյուրանոցում։ Փառատոնի հիմնադիրների եւ կազմակերպիչների 15-ամյա աշխատանքի շնորհիվ ԱՐՊԱ կինոփառատոնն այժմ իր հեղինակավոր տեղն ունի կինոաշխարհում։ Տարեց տարի այն ավելի լայնածավալ եւ նշանակալի բնույթ է կրում։ Եվ այսօր բոլորս ի սրտե ասում ենք ԱՐՊԱ կինոփառատոնին շնորհավոր 15-րդ հոբելյանը։ Բարի երեկո Անուշ։ Բարի երեկո, ինչպե՞ս եք Մարի։ Շատ լավ, դուք հիանալի տեսք ունեք այսօր։ Մերսի։ Ինչպես նաեւ երևի թե բոլորը, որովհետեւ շատ տոնական եւ ուրախ տրամադրություն։ Այո, շատ մեծ օր է այսօր, արդեն 15-ամյակն է ԱՐՊԱ Film Festival-ին եւ ինձ թվում է, որ սա ամենահաճողն էր, ժողովուրդը լիքն էին ամեն անգամ, որ գնում էր եւ հայտնի էր, որ մարդիկ ասենք ոգևորված դուրս էին գալիս։ Շատ հիանալի ֆեստիվալ էր այս մեկը։ I just wish that it keeps going and it gives filmmakers like me an opportunity to come and have an event to show their film at. And even at the Egyptian Theater, which is my favorite theater in LA, it's an honor to be able to have that
privilege. So I hope they keep doing it for another 15 years, so people like me can have the same experience. Congratulations to everyone, that basically all the nominees, you know, it's not just also just the winners, it's everyone that has contributed their hard work to being accepted to such a great film festival internationally. So it's really cool. I really enjoyed this film festival. It was awesome. It was my first time here, so I'm just excited to see what it's all about, and congratulations to everybody. I think it's a beautiful festival, and I feel a pleasure to be a part of it, because the mission of AFMA and of ARPA's festival is really to perpetuate compassion on a global scale and to integrate different voices, and so I feel that my film is perfectly aligned with it, with that sort of same MO. My real word for them is gratitude. I am amazed at all of the hard work that they do and the way that they're so genuinely involved in trying to help not only Armenian but international films, but a lot of Armenian, and I really, really appreciate that. And I really think that, and I'm going to be a voice for this because people are saying that I'm a pain in the butt, but I don't care. I think that organizations that have to do with the same thing should try to work together. I've been going in and out of this film festival for almost 10 years. So it's between here and Universal and coming back again into this venue. It brings a lot of good memories. It's always good to see how much of a good work they put into it, because and recognize the arts in our community. So to come here and be part of it is really true an honor. I'm so happy that ARPA Film Festival is supporting independent filmmakers, and that's special. That, and I mean, you have to continue to do in that because just a few film festival has this variety, this quality, and I'm so happy to be here. Շատ ուրախ եմ, որ ԱՖՄԱ մեր մուվինգը ներգրավեցին Գոր. Եվ իրենք շատ հզոր աշխատանք կդանին, այսինքն ոչինչով հոս հասած են, շատ մոգիկ աշխատի ԱՖՄԱ-ի մեջ, մանավանդ Ալեքս Քոլոկ Մոսեզը եւ Սիլվիա Մինասյանը, շատ շնորհակալություն իրենց, շատ կսիրեմ իրենց, շատ իրենք լավ նպատակ են ունելու աս ԱՖՄԱ-ն եւ շատ լավ անցեր են, կոհենք մենք իրենց մեջ շատ-շատ։ 2006 թվին ARPA Film Festival-ի հետ առաջին կինոն, որ սարքել իմ ֆեստիվալում ցուստվան եւ մասնակցեցինք մեջս, ու դրա համար շատ ուրախ եմ եւ շնորհակալ, եւ շատ ուրախ եմ, որ հիմա 15-րդ ամյակին էլ ստեղ մասնակցում ենք եւ այս անգամ award-ով ենք։ So Alexin եւ Sylvia-ին, բոլոր կազմին շատ շնորհակալություն եմ հայտնում։ It's been an excellent festival. We're proud to be here. It was very well run, and we hope to be here again with our next film. Հոլիվուդում բազմաթիվ են կինոպարատոնները, հայկականը միակն է, ուստի թե մեր համայնքի, թե բոլոր հայրիս համար դա մի առանձնահատուկ երևույթ է, որը շատ կարևորում են։ Անձամբ շատ հպարտ եմ աշխատանքով, որ անում է ARPA փառատոնը 15 տարիների ընթացքում, եւ մասնավորապես այնպես այն փաստով, որ շատ լավ են պատրաստվել 15-ամյակի տոնակատարությանը, եւ այս փառահեղ զանգվածը եւ այն ֆիլմերը շատ լավ որակի, որ այսօր ցուցադրվեցին, այսօր պիտի մրցանակ ստանան, դրա վկայությունն է։ Հիանալի եմ գնահատում PR-ի առումով, թե համայնքի, թե հայկական ֆիլմի համար հիանալի առիթ է։ Ես ուղղակի շնորհավոր եմ ARPA-ի 15-րդ ամյակը, մաղթելով իրենց, որ 25-ին էլ կարողանամ ես կոնե ներգրավել։ Ուսանք, որ բոլոր շահողները կմնան իրենց արվեստի մեջ եւ կշարունակեն հայ ֆիլմը առաջ տանել։ Շնորհակալություն հայտնեմ ԱՖՄԱ-ին նրա համար, որ երիտասարդ կինոբեմադրիչներին հատուկ ուշադրություն են դարձնում, որտեղ իմ կարծիքով նրանք ավելի շատ կարիք ունեն այսօր աջակցության, ավելի շատ կարիք ունեն գնահատանքի, եւ որպեսզի շարունակեն այն, ինչ որ ստեղծում են։ Ես ընդհանրապես շնորհակալանք չեմ ուզեմ նվիրել, ես ուզում եմ ասել, որ կորձանենք, այսինքն 15 կամ 55, եթե օգտակար չի եղած մեկ անհատի, դարիքը կարևոր չէ փարադոնին, բայց այս փարադոնը բացահայտ է, որ օգտակար գլա իրականչուր է, թերևս ամեն մարդու օգտակար չի լինի, բայց եթե իրականչուր դարի ավելի շատ մարդիկ օգտվեն,
այս հանդիպումներեն արդեն ինքը հաղթանակի նշանն է։ This is a great thing, this ARPA festival, because it's one of a kind, and to be able to continue for 15 years, it's something amazing, and I just wish that it keeps going, because Armenian filmmakers need this. We need the window to the world, we need this stepping stone, we need the exposure. It's the best thing that can happen to and also to make our stories known to the rest of the world. Շատ շուտով ժամանեցին նաև երեկոյի գլխավոր հերոսները, հատուկ մրցանակների արժանացած դերասաններն ու կինոգործիչները։ Ես ցանկանում եմ, որ այս փառատոնի շրջանակներում գնահատվեն իսկական արվեստագետներ, նվիրյալներ, ոչ միայն հայկական կինոարվեստի նվիրյալներ, այլ ընդհանրապես արվեստի։ Կարծում եմ, որ մինչև հիմա այդ չափանիշը պահել է ԱՖՄԱ այս փառատոնը, ես շնորհավորում եմ բոլոր կազմակերպիչներին, բոլոր նրանց, ովքեր նպաստում են, որ այս փառատոնը ամեն տարի տեղի ունենա։ Եվ մի բան կարող եմ վստահորեն ասել, որ որևէ բան, եթե ես ստեղծեմ, անպայման կներկայացնեմ այս փառատոնում։ Ես այսօր մի հետաքրքիր բան եմ հիշել, որը միամից ստացվեց, որ գալիս էի ստեղ, հիշեցի, որ 5 տարի առաջ Մարալի հետ, որը ֆիլմի պրոդյուսերն է, մենք ծանոթացել ենք հենց այս ARPA-ի երեկոյին, երբ որ ես ստանում էի լավագույն սցենար մեծ պատմության փոքր քաղաքում, այնտեղ հանդիպեցինք, իրար հետ խոսացինք, թե ինչ կարելի է իրար հետ աշխատել, ու 5 տարի հետո մենք գտնվում ենք այստեղ, մեզ հետ է վերադարձել ARPA Film Festival այստեղ, եւ նորից մեզ մրցանակ է տվել։ Ինձ Մարալին շատ-շատ ուրախ եմ իրանց համար, 15 տարի անընդհատ այս գործ անելու համար, եւ ես իրանց ցանկանում եմ ոչ թե 15, այլ 150 տարի այս գործը զբաղվեն, եւ մեր նման կինով զբաղվող մարդկանց ուրախացնեն եւ պարգեւատրեն գնահատականները, որ մենք արժանենք։ Հոլիվուդյան կինոաստղ Ֆրանսիս Ֆիշերը հեռուստադիտողին հայտնի է Titanic, House of Sand and Fog, Unforgiven, The Lincoln Lawyer եւ այլ ճանաչված ֆիլմերից։ ԱՐՊԱ հիմնադրամն այս տարի նրան շնորեց մասնագիտական նվաճումների հատուկ մրցանակը։ Հոլիվուդյան դերասանուին սիրով կիսվեց մեզ հետ իր հետագա նախագծերով, ինչպես նաև ARPA փառատոնի մասին իր տպավորություններով։ Well, I was thrilled to know that I was chosen as this year's recipient of the ARPA Career Achievement Award. It's nice to be recognized. I've been in this business for 40 years, and it's nice. It's very nice for them to recognize my work. I grew up internationally as a child, and so I feel that I've been able to experience life in different countries and realize that all people are the same all over the world. What's going on in your professional life right now? What are you planning on doing? Any new films, any new releases coming soon? Well, I have a film for Hallmark coming out in January called The Makeover with Julia Stiles and Cameron Mannheim. The Host is a big budget movie feature coming out in March. It's Stephanie Myers who wrote the Twilight series. She's starting a new book series, and the first installment is The Host. And I'm in that with Saoirse Ronan and William Hurt, and a host of young, hot actors. And I'm working right now on Hilary Swank's movie, You're Not You. I'm playing her mother. I congratulate ARPA on the 15th annual event here. Congratulations, and I hope that you have scores more. And I'm very honored to be the recipient of the Career Achievement Award tonight. 2012-ի ARPA փառատոնի տարվա հայտնություն մրցանակին արժանացած Հրաչ Թիթիզյանը, ով վերջին շրջանում ակտիվորեն ներգրավված է ամերիկյան ամենաճանաչված հեռուստանախագծերում եւ հոլիվուդյան խոշոր ֆիլմերում, խոստովանեց, որ գալիք տարվա ընթացքում հստակ է միայն իր ամուսնության նախագիծը, իսկ ինչ վերաբերվում է ARPA-ի մրցանակին, ապա. You know, I'm honored to be honest with you. I don't know how much I deserve it, but I'm definitely honored and very much appreciate it, and I'm looking forward to tonight. I think it's going to be a fun night. I love this film festival. I had a film in here in 2008. We happened to win an award for screenwriting, and it's just really professional, and everyone really cares about the work, and it's an awesome film festival. 15 years, I hope they have another 50 years.
It's great. I'm glad to be a part of it. 15-րդ ARPA միջազգային կինոփառատոնի գալա մրցանակաբաշխությունը վարելու պատասխանատվությունն այս տարի ստանձնել էր դերասանուհի, ռադիո և հեռուստահաղորդավարուհի և երգչուհի գեղեցկուհի Մարլա Մեյփլզը. I just think it's a tremendous honor to be here with all the incredible filmmakers and performers. I've been an actor since I was 17, so I'm enthralled and just so excited to see all the incredible talent here tonight and to honor what they're doing. And I think what ARPA is doing is just phenomenal to culturally bring these groups from all over the world together. And that's the more we can do of that, the more peace on earth we're going to have. I hear they have more people than ever this year show up, so it's really great. So it looks like it's going really, really strong, and it's going to be continuing for a long time, and really, really happy and congratulate everyone. Մրցանակաբաշխության մեկնարկից ընդամենը րոպեններ առաջ մեզ հաջողվեց նաև մեր շնորհավորանքներն ուղղել փառատոնի հիմնադիրներին և կազմակերպիչներին, ինչպես նաև լսել իրենց մտորումներն անցած 15 տարիների ընթացքում արփայի նվաճումների և ձեռքբերումների մասին։ Սիլվա, թույլ տվեք շնորհավորել ձեզ եւս մեկ հիանալի կայացած փառատոնի համար։ Շատ հիանալի փառատոներ եւ բազում անչափ գեղեցիկ խոսքեր լսեցի այս մի քանի երեկոների ընթացքում ձեր հասցեին եւ ARPA փառատոնի եւ ARPA հիմնադրամի հասցեին։ Փառատոնը մեկնարկել է 1997 թվականին առաջի ARPA կինոփառատոնը եւ երկար ճանապարհ է կանցել այս տարիների ընթացքում։ Եթե յետադարձ հայացք նետեք այդ առաջին տարվան եւ ինչպես կբնութագրեք ձեր անցած ճանապարհը, ձեր անցած ուղին այս 15 տարիների ընթացքում։ Շատ երկայն պետք է դեվե ասխոսակցությունը, քանի որ շատ մեծ դժվարություններ անցել ենք մենք, քանի որ մեր ժողովուրդը հավատքանքան չունեին այսպիսի foundation-ի մոտ ֆիլմով հետաքրքրված է, արտով հետաքրքրված է։ Մենք դպրոց չենք, եկեղեցի չենք, կուսակցություն չենք, ուրեմն շատ դժվար է ժողովրդին քաղաքապարները ամփոփել և բերել, որ ինչքան կարևոր է ֆիլմը բոլոր աշխարհի մեջ, որովհետև միայն ֆիլմով է, որ բոլոր աշխարհը պիտի ճանչնա հայը ով է։ Ասե իմ ճանկս, որ մեր հայ ֆիլմ սարքողները հարաճանան երթան մեծ սկրիներու մեջ ու ջանցվին բոլոր աշխարհի մեջ։ Back then it was a much smaller festival, incredible films. Now it's a much bigger festival, incredible films. You know, 60, 70, 80 films, 40 different nations. So I think growth and supporting filmmakers. 15-րդ միջազգային ARPA կինոփառատոնի 4-րդ օրը աննախադեպ տոն էր Լոս Անջելեսի մշակութային կյանքում։ Նորանոր տպավորություններ, տեղեկություններ, ծանոթություններ, մտահղացումներ եւ ապագա ծրագրեր ծնունդ առան այս կարճ ժամանակահատվածում, որոնց արդյունքներն անպատճառ կտեսնենք գալիք տարվա ավելի լայնածավալ ու մասշտաբային, ավելի վառ ու բազմակողմանի, ավելի շքեղ ու հեղինակավոր հաջորդ ARPA փառատոնի ընթացքում։ Իսկ այս տարվա ARPA-ն պատշաճ եզրափակում ստացավ անզուգական գալա մրցանակաբաշխությամբ։